Սիրելի բարեկամներ, մեր այսօրվա հյուրն է մի մարդ, մի անձնավորություն, որին բոլորը շատ լավ ճանաչում ենք և շատ սիրում ենք։ Մեր հրաշալի տաղանդավոր շնորհաշատ երգիչ Ներսիկ Իսպիրյանը, որը նաև ազգային հայրենասիրական երգերի մեկնաբան է։ Եվ նաև Մատադոր պարային ստուդիայի գեղարվեստական ղեկավար Գրիգորի Սեդրակյանը։ Բարի երեկո։ Պարոն Իսպիրյան, դիտեցինք տեսանյութը, ես ուզում եմ մի հարց ուղղել ձեզ։ Միջավայրը կապ ունի երեխայի դաստիարակության հետ, թե ընտանիքը։ Կարող է մեր գտնվելու վայրը խթան հանդիսանալ դաստիարակության մեջ։ Նախ շնորհակալ եմ հյուրընկալելու համար, և այս թեման այնպիսի թեմա է, սիրելի այնակիցներ, որ չկա այդպիսի մի հայ ընտանիք, որ իր մտահոգությունը չանդրադառնա այս թեմային, և ինչպես ասում են, նահապետական մի խոսք է, չէ, մատը տրված է վերքի վրա։ Իսկ գալով մեր հիմնական թեմային, ասեմ, որ տեսանյութը տեսա և բավական համաչափ էր չափանիշների մեջ, որը որ այսօրվա կյանքում առկա է մեր աչքերի առաջ։ Ես մի քիչ ուզում եմ ավելի խորը թափանցել նախ նժարի վրա դնելով երկու երկրների նկարագիրը։ Ամենաառաջինը Հայաստան լեռնաշխարհ, աշխարհասկիզբ, Նոյան տապան և հայասկիզբ, հետո նոր վերադառնանք ընդամենը 300 տարվա կազմավորված պետության համար, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, և իր կյանքի մեջ ոչ մի ողբերգություն չի տեսել, ոչ մի կռիվներ չի տեսել 300 տարվա ընթացքում, և այսօր գերտերությունն է հանդիսանում աշխարհում։ Ինչու եմ ես շեշտում այդ երկու նաժերի մասին, որովհետև Հայաստան աշխարհը ընդհանրապես պահպանողական է, թե իր ժողովրդի հետ, իր նկարագրով տարբեր նմուշի վրա է ստեղծված այդ աշխարհը, որը որ չես համեմատի ոչ մի երկրի նկարագրի հետ։ Պահպանողական սովորություններ, նահապետական ծեսեր և մինչև օրս, եթե վերցնենք հեթանոսական շրջանից 4000-5000 տարիներ առաջ, մենք այդ սովորություններով շարժվում ենք մինչև օրս, և դա մեզ շատ համահունջ է, որովհետև ինչ որ տեսել ենք ընտանիքի դաստիարակությունից, ինչ որ տեսել ենք այդ պահպանողական կյանքից, շարունակում ենք մինչև օրս։ Բայց չգիտես բախտի բերումով, թե ճակատագրի բերումով, այսօր Հայաստանից դուրս կան շատ ավելի բնակիչներ, հայ բնակիչներ, քան թե մեր լեռնաշխարհում, քան թե մեր Հայաստանում։ Դա ես կապում եմ նախ 1915 թվականի առհավիրքի հետ, որը եղավ ցեղասպանություն և սփռվեցին ամբողջ աշխարհով մեկ, և գալով այս մեր բուն թեմային, ուզում եմ արձացել այսպիսի մի բան։ Երբ որ պահպանողական ես, երբ որ քո սովորություններին համահունջ ես, և տեղափոխում ես ուրիշ նկարագրի երկիր, անպայման երկրի նկարագիրը իր ազդեցությունը ունենում է։ Ինչի համար? Տան ծնողները, ասենք, աշխատանքի մեջ են, իրենց զավակներին շատ ուշ են տենում, երևի չեն հասցնում, որ այն սովորությունների մասին անդրադառնալ պահպանողական, ինչ որ տվել է այդ երկրի նկարագիրը, Հայաստան աշխարհը։ Եվ այստեղ ընտանիքներ կան, որ ասենք ծնողը իր երեխային երևի 7-8 ժամ չի տեսնում։ Երկրի նկարագիրը քեզ ստիպում է դրան, բիզնեսին, ապրելակերպը այդպես է։ Բայց գալով և համեմատական կարգով տնելու այդ երեխայի վերաբերմունքը իր ծնողի և իր ծնողի ընկերոջ նկատմամբ, պետք է ասեմ, շատ մեծ պակաս կա ընտանիքի դաստիարակության։ Երբ որ շարժվեր այդ պահպանողական իրավիճակի մեջ, ես կարծում եմ, որ ծնողը իր երեխայի հետ պետք է խոսի, պետք է դաստիարակի մեր հայեցի մտածելակերպը, իհարկե այն լավ բաները, ինչ որ կա Ամերիկայում, նրանց մասին էլ պետք է խոսի, որպեսզի կարողանան նժարի վրա համասարաչափ տեղադրել ընտանյական դաստիարակության կերտումը, որովհետև բոլոր դեպքերում այսօր ապրում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, և ինչ որտեղ պետք է համակերպենք այդ սովորությունների հետ, ընտանիքի դաստիարակությունը շատ մեծ նշանակություն ունի։ Այսինքն լավը վերցնենք, իսկ այն վատը չթողնենք, որ մեր ազգային նկարագիրը խաթարի։ Աստորը ձեր ասածը դրա մասին է, այո, համամիտ ենք, իհարկե։ Դուք գուցե մի բան։ Ես կարծում եմ, որ շրջապատը մեծ նշանակություն ունի, իհարկե, այսինքն երեխաների վրա ազդում է շատ։
եւ ոչ միայն պարտադիր չի որ հայ լինեն շրջապատում երեխայի որպեսզի իրենք մեծանան հարգանքով մեծի նկատմամբ այստեղ կարելի ասել բացի այն որ դուան հյուրից նաեւ ինչ որ մեծին հարգանքի նշանը որ ցուցաբերեց երիտասարդը ես ինձ օրինակ կարող եմ բերել ես այսքան քանի որ աշխատում եմ օտարների հետ ունեմ նաեւ Չինաստանից աշակերտներ որոնք տարիկով ինձանից ավելի շատ մեծ են բայց դասից հետո իրենք հարգանքը նենց են ներկայացնում ինձ որ ես ինքս ամաչում եմ ես այսինքն ես ինձ ոչ թե ամաչում նեղվում եմ քանի որ իրենք տարիկով ինձանից մեծ են խոնարհվում են արջևդ ես դու իրանց ավելի շատ ես խոնում ինքը քեզանից ավելի շատ է խոնարհում ասում եմ քանի որ դու մեր դասատուն ես վերջ դուք ասացիք որ միջավայրը կապ ունի չէ երեխայի դաստիարակության հետ հիմա ձեր միջավայրը այս պարագայում պարարվեցն է դուք որպես պարի պարուստույց ժամանակ գտնում եք ձեր սաներին դաստիարակել բացի պարդասական անպայման անպայման իմ համար դա մեծ նշանակություն ունի ճիշտ է մենք գտնում ենք ամերիկայում բայց ոնց որ ասում են հաճախորդը միշտ ճիշտ է իմ մոտ դա մի քիչ չեմ ընդունում քանի որ իմ համար շատ կարևոր է որ երեխաները երբ որ գալիս են իրենք շատ ավելի կուլտուրական լինեն դասիրակված լինեն քանի որ ես ինքս չեմ հանդուրժի եմ փաստը երբ որ աշակերտը գա ու հարգանք չցաբերի դասատուի նկատմամբ բացի ինձանից ունեմ 2-3 աշխատող այնտեղ եւ պետք է անպայման հարգանքը լինի եթե չի լինում ու արդեն փորձում ենք զրուցել երեխայի հետ ծնողների հետ Գրիգորի, դուք նորաստեղ ընտանիք եք, ունեք նորածին փոքրիկ եւ վստահ եմ, որ ձեր երեխայի դաստիարակությունը ձեզ համար շատ կարեւոր է։ Ինչ է կարծում կկարողանաք ձեր երեխային ճիշտ դաստիարակել, թե ճիշտ է որ նա մեծանա ազատ։ Պետք է փորձեմ, որ ճիշտ դաստիարակենք։ Չեմ կարող ասել, ես կարող եմ անել ամեն ինչ, թե չէ, բայց ամենայն դեպս կփորձեմ ամենայն հնարավոր ինչ որ իմ ուժերի մեջ է։ Ես շատ ուրախ եմ, որ ես միջև այսօր այսքան նաև ապրում եմ ծնողների հետ, հույս եմ ինքը մեծանալով կզգա այդ հարգանքը իմ ծնողների նկատմամբ, որ ես չեմ առանձնացել առանձին մնամ ծնողներից, դա իմ համար մեծ նշանակություն ունեցել, եւ ինքն էլ նույն ձեւ կվերաբերվի մեզ, ու արդեն կտեսնի շրջապատում։ Այսինքն ես համամիտ եմ, որ այդ հարգանքը, այդ դաստիարակության ձևը ոչ դա գալիս է սերնդե սերունդ։ Այո։ Պապից զավակին, զավակից թորնիկին, պապի եւ այլն, այդպես։ Այո։ Եվ մի քիչ էլ մարդուց է կախված, որ մարդը կարողանա այդ դրվածքը պահի ինքը։ Շուտ կուլչը գնա, չձուլվի ուրիշ սովորույթների։ Ամեն երեխա իր ընտանիքի հայելին է։ Անպայման։ Եվ հնարավոր է նաեւ նույն ընտանիքից երկու հոգի լինեն ու տարբեր լինեն։ Դրանով նեմ ես շատ, այսինքն հանդիպել եմ կյանքում։ Այո, լինում է։ Իսկ կա մի այնպիսի ժամանակ, որ հայ ավանդական ընտանիքները սկսեն մտածել ամերիկյան ընտանիքների պես եւ կթողնեմ, որ երեխան ինքնուրույն մեծանա, ազատ։ Կգա այդպիսի մի ժամանակ, թե չեք կարծում։ Ես կարծում եմ ոչ թե կգա, այլ արդեն եկել է, որովհետեւ բազմաթիվ օրինակներ կարող եմ ելնել ձեզ, երբ որ հյուրախաղերի եկ գտնում Բոստոնում, ինձ մի տղա դիմավորեց։ Եվ ես խոսում եմ իր հետ իմ ջարդված անգլերենով։ Խոսեցինք, ասեցի հայ ես, ասես չի, ասեց իմ պապիկս էր հայ։ Ահա։ Հասկանում եք, մեծ հայրիկս էր հայ։ Սա արդեն ինչ է, գալիս է ասում արդեն է, կայացած է դա մեր մեջ եւ ձուլման եզրին կանգնած ենք բոլորս։ Եթե այդ պահպանողական նմուշները մենք չպահենք, գիտեք ինչ կա, այսպես մի բան կա, ասեմ գալիս եք Ամերիկա եւ պետք է մտածեք ամերիկացու նման։